մենք շատ ենք խոսել այն մասին, վերջերս էլ Հանրային ներդրումային կոմիտեի նիստում քննարկեցինք ջրամբարներին վերաբերող հարցերը եւ մի քանիսը հաստատել եւ ըստ էության մեկնարկել ենք դրանց իրականացման աշխատանքները։ Երեք ջրամբարներ ունենք, որոնք են Քասախի, Լիճքի եւ Ելփինի ջրամբարները, որոնց համար նախագծերը պատրաստ են, դիմել ենք ֆինանսավորող կազմակերպության ներքին ընթացակարգերը համաձայնեցնելու եւ մինչեւ այս տարեվերջ պետք է սկսենք դրանց կառուցումը, կհայտարարենք մրցույթ կառուցող կազմակերպություն ընտրելու համար։ Սրանք իհարկե Վեդու ջրամբարի նման մեծ ջրամբարներ չեն, Վեդին մեզ համար 30 միլիոն խորանարդ մետրանոց է եղել, Քասախինը կլինի 10 միլիոն խորանարդ մետր, Լիճքինը կլինի 4 միլիոն խորանարդ մետր, որը Սյունիքի մարզում լիճքն է, եւ Ելփինը, այո, եւ Ելփինինը կլինի 1 միլիոն խորանարդ մետր։ Այս նույն համագործակցության շրջանակում Վերակառուցման եւ զարգացման եվրոպական բանկի հետ ունենք համաձայնեցված եւս երկու կառույց, դրանք Արթիկի 1.5 միլիոն խորանարդ մետրանոց եւ նաեւ Աստղաձորի արդեն Գեղարքունիքի մարզում եւս 1.5 միլիոն խորանարդ մետրանոց ջրամբարներն են, որոնց նախագծման ուղղությամբ տեխնիկատնտեսական հիմնավորումների տեսանկյունից աշխատանքները նույնպես բավականաչափ ավարտված աստիճանի են, ուղղակի մենք որոշել ենք, որ երկփուլ իրականացման պետք է գնանք։ Եվս այս պահին մեկը կա ավարտված, որը Մաստարայի ջրամբարն է, ֆինանսավորող կազմակերպություններից մեկի հետ համաձայնեցվում է դրա իրականացման ընթացքը։ Ունենք նաև 12 ջրամբարներ, որոնց ուղղությամբ իրականացվում են աշխատանքներ, շուտով նորից փուլերով կունենանք դրանց վերաբերյալ եզրակացությունները հերթական, կգանք ներդրումային կոմիտե և կգնանք դրանց իրականացման ուղով։